ինձ հետաքրքիր է փոսալցման աշխատանքները ինչ շինանյութով է այս պահին կատարվում եւ ձեր պատասխանած հարցին, որ ասֆալտի տակ գրունտ չի լինում եւ դրա համար նստվածքներ են առաջանում, Բաբաջանյան փողոցում միջին նորոգման աշխատանքներ կատարվեցին եւ նույն տեղում արդեն այսօր եմ նկատել 6-րդ անգամը նստվածք տալիս, 6-րդ անգամ պարոն Հակոբյանը կարող է մարդ ուղարկել եւ տեսնել Արնջավանի երկու լուսացույցերի մեջտեղում նորից նստվածքը տեղ ունեցավ, 5-րդ անգամ ես արդեն նկարանել ցույց եմ տվել Facebook-յան ալիքով, դա այդ մասում այդ ինչ շինանյութով է փոսալցումները իրականացում, դա վերջում կպատասխանեմ հարցին, որ ասեք ինչ շինանյութով, հիմա անդրադառնամ քաղաքացիների հարցին, մորդովական 29 դրոպ 6 հասեից եւ Բագրևանդ փողոցով իջնող այդ խաչմերուկի բնակիչները, այսինքն հարակացարանի բնակիչները խնդիր ունեն մայթի հետ կապված եւ զեբրան անցնելով հայտնվում են ցեխակույտի մեջ, ընդհանրապես մայթ գոյություն չունի եւ իմ Facebook-յան էջում ես հրապարակել եմ, պարոն Ավինյան, երեխաները իրենց ծնողների ձեռքը բռնած բարիս բուն իմաստով անցնում են երթևեկելի մարսով, ընդհանրապես մայթ գոյություն չունի, ասենց ցեխի կույտա մի հատ, այդ ոտնահետքերը որ տեսնեք, այսինքն ասենց հասնում են զեբրային, որպեսզի անցնեն դեպի Բագրևանդից իջնող ճանապարհին, այդ ցեխի մեջով պետք է տան, եթե չէ, ուրեմն մայթի վրայով պետք է գնան։ Դա առաջի հարցս, երկրորդ հարցս, պարոն Ավինյան, քաղաքացիները նոր վարչական շրջանի 4 զանգվածի Բաքունցի 11 դրոպ 11 շենքի բնակիչներն են, ովքեր որ կանգնած են ջուր չունենալու խնդրի առաջ, տարբեր ատյաններ դիմել են եւ հարցը մնում է չլուծված։ Ու բնակիչներին հետաքրում է, թե իրենց հարցը վերջո ոնց է լուծվելու եւ դիմել են Մայր Հայաստան խմբակցություն, որպեսզի հարցը բարձրաձայնվի եւ խնդիրը լուծում ստանա։ 2022 թվականի մարտ ամսին տվել է ավարտական վկայական, ջուրը միացված է եղել 2021 թվականի սեպտեմբերին։ Dragon House կառուցապատի տողի կողմից եւ այնտեղ կա մեկ դիտահոր, որտեղ դրված է ընդհանուր 24 բնակարանների համար մեկ ջրաչափ, եւ այդտեղից նաեւ օգտվում է 88 սուպերմարկետը եւ բնակիչները ամեն ամիս վեճի մեջ են ընկնում, թե ով ինչքան գումար երբ պետքա վճարի եւ Վիոլա չմուծելով բավականին ժամանակ չէին մուծել, մեծ գումար էր հավաքվել, այժմ մուծում են, որպեսզի ջուրը չանջատվի, բայց հին պարտքեր նաև գոյություն ունեն եւ այդ գումարը չեն կարողանում մեկը մյուսի հետ հասկանալ, թե ով ինչքան պետք է վճարի եւ ակնկալում են քաղաքային իշխանություններից ձեր լծակներով հանձնարարական տալ, որպեսզի այս հարցի լուծում ստանալ եւ հարցը դրանումն է, որ ինչպես են այս ավարտական ստացել այս բնակարանները, քանի որ ունեցել են մեկ ջրաչափ։ Այդ ստացել են։ Այո, բնակարաններ ունեն վկայականներ։ Պարոն Սևյան, չգիտեմ, ձեր ժամանակով չեն դիմել ձեզ, բայց ինձ ասեցին, որ բավականին ժամանակա այս հարցը բարձրացրել են եւ լուծում չի ստանում։ Այնտեղ վիճաբանության մեծ ալիք է բարձրանում, որտեղ մարդկա չի բնակվում։ Բայց բաժանում են 24 բնակարանի մեջ, այնտեղ մոտավորապես 100 մարդուց ավել մարդ կա բնակվող այս պահին։ Եվ ձեր աջակցության կարիքն, ասում են քաղաքապետարանը, որ հստակ հանձնարարություն տա այս հարցը կլուծվի։ Իրանք պատրաստ են այդ գումարները վճարեն, մաքրեն, այսինքն պարտքերը, եթե ջրաչափերը տեղադրվեն, նրանք պատրաստ են ինչ գումար կա մարեն վերջացնեն։ Վիոլա ջրի հետ այսինքն խնդիր չենք ունենալու։